Ողջույն աղջիկներ ջան, սկսում ենք մեր վլոգը մեր քաղաքի կենտրոնականից, նայք մոստի վրա ենք, այն կոմը են անգամ ցույց տվի, այս կոմը ցույց չտվեցի, այն կոմը հանգստի տեղ կա, չէ՞ մա, հա, թե հանել են, հանել են, լավ տեղ կա հանգստանալու, ստե նայք, ինչ հրաշք բնություն է, գեղեցիկ, Երևանի այն աշկերին, որ հիմա նայում են, այսինքն իմ աշկերին էլ, ստեղ նայեք, սիրուն ա՞ Էրիկ, հա՞, կամանց, մի վախ, ես կոմ արի, դու ձերդ, նայեք, մոստ ատվալա ճան, հա՞, մոստը, դա մոստ, Ca murci. Ai eu. Ai gințiuna. Ne este panșa mea de arțan, na? Tăsic. Întreb năcar un înghesu, Gheorghin. Vezi, tali arace în năcarve. E bute, bute, bute. Spăsim. Gartin. Curahana e. Չեմ ծմած նկարում եմ, նայք ինձ սիրուն է, ուղակի հրաշքա, հա, ուստալ, Ce-s ochne? Norin Hauntis Tungalis Gănați le-i mangalu Nu are pranelu vegan Stă versi le-i alur Vai Stă gata Pahlava Hai că cam Pahlava Chestea așa tara că dunem Սարցե խցիկ, ձում, իմ աման, որ խանութ համտնում, իշտ ենում, մի անգամի սախ հավակում է աղի ծողիկ, ստեղ կամպետների տեսականիներ, ստեղ երշիկեղենի տեսականիներ, հաց, հացեր, ընդեղ սոգ եղեն, Հիմա պետք այս դնեմ սարցե խցիկ, տոլի են ոկ, ահա, ես ուր տեղավոր եմ, ստեղ դնեմ, պետք հատ տոլմա պատատեմ, միս անեմ հետ կա, թե ինչ է պեմ, որ հիմա առակ ուտենք, կատլետ անեմ ուտենք, կիևսկի, ահա, որ սոված ենք, ժամը քանուսից Մամա սերիկին նվերը արը, աս մամամա նկարի նոր բաց եմ խաղամ։ Հա ազիս, սովորել արդեն, ամենչ աս մամամ նկարի։ Եսա բաց եմ բալես։ Բայց կամ անց կխաղաս, հա էրիկ աղպեր, բա արսենը կնածա։ Դե գնագուար տատիկին պաչի Հայ, Էրիկ։ Եթե չի աշետ։
Աշխատում է։ Լավնա։ Մաչինի է։ Այդ դուրս չի գալիս, այդ տենց է։ Ստեղ տեսեք ինչեր եմ նվեր ստացես մի երկու-երեք օրվա մեջ։ Եսպես մենց վազան, այդ մոր քուրսը երեք պերաշկի է արել, զանգեցի, ասի, որ ճանեկեք պերաշկի ուտենք, ես իր հետ բերել էր, նայեք ինձ սիրուն է, մեզ դա լերկայ է, այսպես էլ չբացեմ, բայց շատ մեծ է, նայեք չափսը, հա մամ, չգիտեմ, մտեցել աֆանի մեջ նայ, այս մոր քուրսը բերեմ, այս Արմինեն արե, քուրիկս, այս էլ ակուրիկս արե, այս մեր հարևանուհին երեկ է մեզ տենալու, այլ իրկիս համար էր բերեմ, տեսը կեղավ երկու հատ, բայց սրանցից մեկի համանը Արսենն արդեն ջարդելա, այս էլ, մամայս ընկերուհիներ մեր տունեք էլ, անսանոտ աղջիկ ինձ էլ արդեն շատ հարազատ դարձած, ինձ համար նվերապերեմ, արդեն ցույց եմ տվել անցած վլոգում, եւ հիմա աղջիկներ ջան, այս կոմպլեկտին ուշադիր նայեք, եւ այս մեկին նայեք, նույնն է, ուղղակի տարբերությունը կլորա, այս մեկը քառակուսի է, ափսոս մամա սրա կարոտկեն թափելա, թե չես կվերցնեի ինձ, կատակ եմ անում, բայց սրա մի տեսակը կառնեմ, այս տեսակը դուրս շատ է եկել, նայք ինչ լավնա, գնացինք կուխնյա միասին, աստեղ գնացի Արսենի համար հատիկով պամպերսներ վերցրեցի, նայք 4 համարի, բայց լավ 7 կիլոից կեղնի 18 կիլոգրամ, ինձ թվում է կեղնի, փոքր չի եղնի, 20 հատ եմ վերցրել, սենց բաներ կաշաներ կթա երեխեքի համար, պյուրեներ, երեխեքը ընդհանեն էս մի երկու ապրանքի, տեսեք ագուշը 370 դրամ, այս մեկը ինչ արժեր, տարբեր գներ էր, այս մեկը 570, իրիկի համար զուբնոյի պաստա 570 դրամ էլի, այս Արսենից եսկի պեչենի, այս քանին իրար հետ տվել եմ 5900 դրամ, հայճան, այս ակամ բալես, նայք, այս քան նիար հետ 5900 դրամ, եկ աբալս, ինչ ես ուզում, պչանի, պչանի տուրթով դի, նկար է չես պրծել, նկար էլ եմ արդեն, այս քան սաք է թանի, սաք եմ ուտենք, հա, ահա, միս հանել է, հա, միս պտի հանեի հետ կա, անգախոսալով մորացաբա, հայճա, հա, բալես, մոժնը, սպաս ես հետ կա, տոլմա պեջիքներ ճան, սալոնը մենք, կուրս աշխատանքիս տունայիքի, ունքերը հերացրեցի, հոնքերը, հիմա դիմակ եմ դրել, ասեմ աշկե այդ պագի, մի 15 րոպե վայելի ես հանգստությունը, ահա, կնեց, ես պագ եմ, թող կնի, լավա ասես, Արսենն է կնից նոր ազարդն է, տադիկ ետ խաղմա, միջև ես Արմինեի դեմքի վրի աշխատանքներ վերջացնեմ, ջոն, արի մամայն, Արմինեի լադուսն ես պարկի, գնաց, կատուվատ ես է ուրախացելը, նայք ինձ սիրուն է շալվարը, սարոշկեն է սիրուն հակրե եղավ, լավրա էրիք, լայնց նայ, լավնա շորերըդ, դե գնա, ասա հա, սա այո, ինչ ասմուշ ասմա դա,
Գնում ենք մորքուրանցս տուն։ Ընտանիքով հանդերձ գնում ենք մորքուրանցս տուն։ Ես եմ քույրս, Արմենն արդեն գնացել է եղբայրս, մամասը ու Էրիկը։ Մի հատ ասեք բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բոլորիդ բարևներ։ Գնացինք։ Գնացինք, ուր ենք գնում։ Կայան տատի տուն։ Դա։ Դա։ Արսենին նայք, ոխ, Սիմպո ջան, կյանք, Սիմպո, դե նայք, մրութ, ոնց հա կամերային ուշադիր նայք, հո, ուր եմ գնեմ, շիս գրանք աստեմ, ունեն սիրուն ամեն իչ կանա, իչ մակուրոտ, Կյանք, ազեր ես թացա, սկի չեմ էր, չորացրի, հայճակ, խորորդավոր ձի ծաղին, ստեմ մի հատ ծաղիկ կայս, ազես հիս կտա, առաջ որ մենք ահավոր հազում ենք, այս ծաղիկը չայինք, խմը մի անգամից մեր հազը անցնում էր, կսա ես ծաղիկի մասին անայք, Ընձյանուշ հոտ ագալի, ուրցի հոտ էլ կաստե հոտ ագալի ուրցի։ Գալուց կհավակ եմ։ Սպես նայք ինձ սիրունա։ Ամեն մի անգյունը ինձ համար ուղակի հրաշքա, գեղեցկություն, բնությունը։ Արսե, դու Արմին եմ կիշ գրկեմ։ Ուսեկանք հիման դանոցին չունապովի վրա, եսպես։ Նայք ինձ սիրունը, ըստե բանա չէ, հանգստի գոտիա, չէ արբն է, ես տունը, ջոն։ Կալի աս մամամ կարովա ինձ յոմ ռաժզենի անենք։ Սյան, տղա ջան, կարողա գիտես, լավ չգիտես։ Վեկան, վեկան գնեմ կարովա ինձ յոմ ռաժզենի անենք։ Հեկել ենք տատիկիս տում։ Հես ա փողա։ Նայք ինձ ախորգելի ծիտրայք եմ։ Նատալեր կատկաս ասես, մոգ հիրուն եմ աշխարը, չունի տեղեք ինչ համով համով բաներ արեմ, ես ավուտ եմ ենց այկ կծուվա։ Հաչապուրով կե, հաչապուրի բոյ որ նոր թխած բեր եմ է, հետաց ասես, խանութը, ասեմ խանութը, Հալա մի հատ ինձ նայ ազիս, կերին լավատ անմ, կերի ունեն ալը լավ բանա, չէ ազիս, հալա ինձ նայ, ինձ նայ, լավ պաչի կերուն, կերուն պաչի, ապրիմ տղեն, նայք ինչ նման են իրար, ուտեմ ես ձեզ, այս է մեր անտարներ աղջիներ ճան նայք, Իչ մեզ ամեն իչ կամպետ է իչ ասնում, բնություն ու տեղ ամեն իչ տեղ տեղին, դրա կատար երջանիք լենելու համար, պետ կաղպերը սկող կսեղներ է տեղ, էյ, եթե ծանկանում եք հանգստի ես տեպանավան, էյ, աղջի տող ասեի, Ես բատոնչի կամպետն է, սաղից համովնա, չէ, ինչ կան վաղտաչունք է, պեղեք մորքուրս ինչ բույսերը ճաստում,
Անուշ է հոտեր, այս պալ բրա չէ բոգ, ստեն այկ, ինձ սիրունա, սաղ ծաղիքներ ամուր քուրիստունա, ահան այկ, այս հյուրասենյակն է, մտնում ենք այս կողմից կուխնյա, սենց գնում ենք կուխնյա, տեսեք, սենց գալիս ենք, ստեղ դուրս ենք գալիս, այս կոմը լոգասենյակն է, այս կոմը տուալետն է, ստեղ արսենը քնածը, իսկ ես կոմը մենց սենյական դեղ տենց զակատեղենը ամեն ինչ են կոմնա։ Ասպա միշտ ասպա միշտ ասպա միշտ ասպա միշտ արսենը բիշտ ասպա միշտ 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 ասպա մ Tu la carte, tu m'arrêtes. Oui, non.